Գուշակում եմ դիզայներին կամ fashion item-ը ըստ իմոջիների։ Ամերիկյան բրենդ Polo, սա միանշանակ Ralph Lauren-ն է։ Բրիտանական բրենդ trench շարֆ Burberry։ Նախքան հաջորդին անցնելը անպայման հետևիր իմիջին։ Տղամարդիկ, կանայք, կշեռք, այսինքն հավասարություն և ենթադրում հագուստի հետ կապված ինչ-որ բան է, երկու տարբերակ ունեմ, կամ unisex հագուստն է, կամ androgyny կոնցեպտը fashion-ում, այստեղ կա տարբերություն, եթե unisex-ի պարագայում հագուստը կարող է կրել և կինը, և տղամարդը, ապա androgyny նշանակում է, որ օրինակ, կինը գիտակցված կրում է տղամարդու հագուստ։ Կարծում եմ այդ երկու տարբերակներից մեկն է։ Սա Սկիապարելիի հայտնի լոբստերով զգեստն է, որը նա ստեղծել է Սալվադոր Դալիի հետ համագործակցության արդյունքում։ Այս զգեստը կրել է Ուոլի Սիմփսոնը, ինչն էլ դարձել է շատ մեծ քննարկումների պատճառ։ Նյու Յորքի հետ է կապված, New York Fashion Week։ Առաջին իմոջին պանտերա է, թե վագր։ Պանտերա։ Պանտերա, զարդեր, շղթա և կարմիր գույն, բնականաբար Cartier-ն է։ Սա շատ հեշտ է, հանրաճանաչ New Balance-ն է։ Okay, բայց թող իմ հետևորդները մեկնաբանություններում գրեն, թե ինչի մասին է խոսքը։